ուրիշ նախատասությունը գրված է։ Այդպիսի ծածկակրություններ քրոյություն ունին նաև միջնատարյան քրոյությունների մեջ։ Հետաքրքրական է, որ մեկ տեսակ չեն։ Նույն բանաստեղծության մեջ, օրինակի համար գրնալով թե սկսնակար թե վերջակար, նույնիսկ վերի վայր, մեկ կողմեն կսկսին թե ետ վեր գելենք, ետ վայր գիշենք, ետ վեր գելենք, այսինքն շատ բարդ իրար մեջ ընդելուզված ծածկակրեր քրոյություն ունի։ Օրինակ, աստեղը ծածկակիր մը գա, որ եթե գարտակ կրված է Քևոր պադանին է քրյած Գրիգոր Վարդապետին, որոնք բանաստեղծություն մնե նվիրված Մադենատարանի թիվ 3082 ծերակրի մեջ կրված է այդ բանաստեղծությունը, և գծոնվի, ուրեմն հավանաբար իր ուսուցիչին ադորաբար այդպես կրված է մեջը ծածկակալված։ Ավարդին կմոտենանք, առաջին պարը ուրգից կուկա ակրոստիկոս։ Հունարեների ակրոստիկոս սկսել այդ ցևի քրություններում։ Այո, քիր, ծայրակիր։ Ակրոպոլիս տարածքը, ծայրակահար։ Այս ծածկակրերը արդեն իսկ բավական զարգացած և խրթին մտածելագեր կենթապրեն հաշորդները, որովհետև մասկը կազմել խումբիմը կամ խմբավորումիմը, որ գոչին բժշկական և աղվանական ծածկակրեր։ Ինչ որ բարոն Արման Հակոբյանը ներկայացուց աղվանից հիրերը և դարերը, անոնց հետ գապ չունի, անոնք իսկապես աղվանից հիրերը և դարերը մասին է։ Սակայն մեր մատենակրության մեջ ոչված են աղվանակիր, բայց իրականության մեջ ծածկակրություն։ Եթե ուշադրությամբ դիտեք առաջին երեք տողերը, գրնակ ուղակի գարտա, գրված է, այս է քիրս, քիրը, այ ադրամարը գոչի պիրիշկա։ Ա, մինակ սիզ, մինակ հավելյալ զիգզակներ։ Այո, զիգզակներ։ Ձուրս չկեստեք։ Այս է քիրը, Արարածոց։ Արարածոց։ Զո, զոր, քրյած, Մովսես, ի, քիրս, իմի, իմ, իմը։ Այո, ուրեմն այդ զիգզակները կրված են շպոտեցնելու համար։ Բայց ատկեզա, ուրեմն ծածկակրին մեջ արդեն իսկ կտեսնեք, որ վարը ուրիշ ծածկակրին փանալիները կա, թե այս քիրերը հայկական այգուպենն է։ Բայց եթե ուշադրությամբ դիտեք, կտեսնեք, որ ասում իրականության մեջ հայկական այգուպենի այսպես շատ ժմրտկված ծերերն են, նայցե թե այգուպենի կիմը տան, եջ, զան, են, ըտը, թոն, ժե, իներին, ուղակի գրնակ տեսնել, թե ինչ տարեն են հոն, բայց շատ այսպես աղավաղված ձևով կրված է, գրդին շպոտեցնելու համար։ Իմ քիրս են։ Եվ ոս կրեսնել, եվ ով է, եվ ոս կրված է աղվանած։ Ուրեմն, անձը, որ ծածկակրությունը կրած է, հոս պանալին կրած է, որ եթե այս քիրերը տեսնեք, այսպես պետք է գարտնակ, բայց ասով ներշնչված են հայկական այդ թվերը։ Վարը տեքստ մգա, որ վերինեն կաղված է, կրված է հիշեցեք ըս մեղաբարը Հովասապ Սարգավակը։ Ավելի վարը գտեսնեք աղվանած ուրիշ քիրի տեսակը, որուն մասին շատ հետաքրքրական, որ գրգին փանալին է, այպեն կսկսի հոս, այպեն կին տայեց զա է ըտտո ժե ինիլուն խե ծագեն, ուրեմն քիչմը ավելի աղավաղված է ասվերին են, բայց շատ գնմանի դագավին, ուրեմն այպեն մինչև եվ ով է գերտա, հոս, գրգին մադյանի մեջ կգոցվի աղվանած այպուպենը, գկորգծածվի ծածկակրություն որպես բժշկագիտական տեքստերում մեջ,
վերը ուրեմն գրված է քիր աղվանից ըստ այբուբենից ուրիշ այբուբենով Երկին շատ իրագիշ է ցնող հետաքրքրական պատմություն մոգոյջունի աստոր մեջ որ աջարյանին ուրեմն աջարյանը դեսե որ նախահատելու մեջ շատ անգամ գահանտիպի այս ծածկագրին եւ գսեն թե աղվանից Ես սկսե չեմ հավատալ թե ասի աղվանից այբուբեն է որտեղ աղվանից այբուբեն ուրիշ բան եւ ճիշտ է աջարյան ուրիշ բան ասի հայերեն է Փայց սկսե հավանաբար քրողը առաջին ընդորը գնագողները ըստել ուզած են աղավնից Այսինքն ջնջուղի մեջ դեր քիրերը աղավաղված են մակաղաթին վրա կալած են ադոր համար աղավաղված են հատքիրերը ըստել ուզած են աղավնից կամ աղունից հետո գսե սխալ ընդորինակներով աղվան աղվանից եղել է աղավնից որ հետաքրական է գրնալան որ իրավունք ունի աջարյանը ուրիշ պատմություն մնալ գված աջարյանը որ Մակաղատ պգստանը, որուն մեջ լման թժշկակիրական տեքստ մգա այս ծածկակրով։ Եվ իրեն գսեն, թե այս մակաղատը մեջի կիրերը գարտ մհայ ոսկերիչներ գան, որոնք գրնանք գարտալ ասիրը։ Եվ երկու հայ ոսկերիչներ գկտնե 1905-ին բոլսո մեջ, որոնք այդ տեքստը ոչ բոլորը, բայց կարևոր բառը գրնա գներձանեն իրեն, ասեն այս բառը այս կնշանա, այսպես պետք է լինի, այս բառը պետք է հասնաս։ Ուրեմն դեսե որ լավ դեսե կարևոր դուք կարտացիկ ասի։ Ինձ ինչու՞ չեք ասել ինչպես կարտացիկ, բանալին ինձ ինչու՞ չեք դար։ Ոսկերիչները իրեն գսեն թե ասիգա շատ շատ հին դիտելիք մնա, որոնք իրեն կկործածեն ոսկերչական արցանակություններում մեջ բաներու վրա ոսկերչական իրենց արվեստի կորձերու վրա եւ թե ամեն ոսկերիչ որ կսորվազի ասիվա եւ տուն գադարած է թե բնավ այդ քաղնիկը մեգոնու բիդի չես է ուրեմն ասիգա գենտատրե թե հին հայկական որ ոսկերչությունը հայկական մեծ արվեստ մնի քաղնի կիդությունը եւ չմոռնակ որ ալքիմիական կիդությունները քաղնի կիդությունները գսել էին ոսկի ստեղծելու ուրիշ մետաղները, ոսկի խառնուրդները, քիմիական խառնուրդները եւ այլն։ Ուրեմն անոր մեջը հավանաբար եւ ադոն նույն ադեն կործածվեին այդ քիմիական խառնուրդները բժշկական թերապիական նյութերով։ Ուրեմն այդ ծածկագրական տեքստերը եղած են հին հայկական ալքիմիական տեքստեր, դեռնալալ թարգմանված արաբերենը եւ ուրիշ իրեն ժամանակի, որոնք հասած են մինչեւ Աջարյանի ժամանակից 20-րդ դարու սկիզբ հայ ոսկերիչներուն որպես քաղնի քիդություն։ Անոր վերջնական բանալին հոս, որ վարը գտեսնե, ուրեմն մտածեցեք թե ինչպես ստեղծված են այս դարերը։ Ուրեմն այն փո համանապար շրջված քաղաքին այդ մնի, թենը թե դարն է որ գնմանի, քիմը արդեն առանց ոչիգի է, թան նույնպես առանց ոչիգի է, եչը զան են, ուրեմն գրկին ներշնչված է հայկական այդ թենը, բայց փոփոխության ենթարկված է, որպեսզի քաղնակրվի եւ ծածկակրվի։ Առանց բանալիի քրետ անգարելի դառնա գարտա։ Հոս երկու օրինակ կա բժշկական ծածկակրության, մեկադես մեղաբար դես արդեն գտեստեք վեր ծիժուն է գարտալը, ծեզի գծեքեն, որ այս բանալիներով կարենակ գարտալ եւ դեր լուծել։ Իսկ վերջինը թալիսմանակիրն է, որ անոր մասին խոսեցա, թալիսմանակիրը հայկական ախտարական, ուրեմն այդ թալիսմանները կամ թլսումները, ինչպես որ գսեն, ուզիկ կրությունները, թերթիկները, ադոնց փանալիներն են, որոնք նաև մեզի հասած են, եթե երթակ մատենատարան գտեսնեք, հարյուրավոր այդպիսի թալիսմաններ, այդպես երկար վերին վար, առաստաղեն մինչև կետին գաղված հատոցավոր գրված են այս քիրերով եւ նաեւ մեհենակով եւ նշանակիրերով ինչպես որ խոսած էի ցեզի նախքին նախամեսովյան հայ քիրերու քովիչա մասին դասախոսության տարածքի Ես ռագացություն շատ հրավուրիչ նյութ մնի ասիլա ոստա դեսինցի համար
Եվ հերակրկրական է երթան արիթը չեմ ունեցած անստավեստեսնել կորձերը եւ ուսումնասիրել մակաղակները, մադյանները եւ գտնել ուրիշ կարեր, որովհետեւ ասոնք դերձանված մասերն են։ Հայկական, գիտեք, մենք 21-րդ դարու աչքով երբ որ գնայինք, ցեվոմը գթերակնահատենք նախորդ ժամանակներու ժողովուրդները։ Բայց այսօր հատուկ քիտություն ունեն իսկ քողություն ունի, որ մեջտեղը բերե նախկին ժամանակներում շատ-շատ զարգացած քիտություն է։ Բայց ինչ էս օրինակը ցույց տվի, շատ-շատ հարց զարգացրել քողությունին են այսօր, ասոնք թե 12-րդ դարում, որոնք իրենց ժամանակի մեջ, եթե Եվրոպայի ազգակրթության հետ բախտատեք, օրինակ Երբանալի ազգակիրը կամ Եռապանալի ազգակիրը 12-րդ դարում Հայաստանի մեջ է փորձ գործածվի, այո, համասարանի, կլացորի համասարանի ցուցաբերին ու բայց 12-րդ դար, այդպիսի ծածկակրությունը Եվրոպայի մեջ այդ մակարդակին չի հասած։ Եվրոպայի մեջ գսկսի հարց ծածկակրությունը, ինչպես ձեզի փաստաբանեցի, վերածնունդի ժամանակ, այսին 200 տարի հետո։ Մինչև այն ադենգը կործած էին հին հունական հռոմեական փոխարինակները, որոնց մեծամասնությունը մենք ունինք արդեն, ժամանակակից ենք, բայց որոշ բաներում մեջ շատ ավելի առաջացած ենք, քան թե այդ ժամանակի բոլոր ավելի քաղաքական ժողովուրդները։ Հետաքրքրական է պաշտոնական կատարել արևելյան ժողովուրդների ծածկակրությունը, որովհետև անոնք ալ համարվում պետք է ունեցած են մարսիկները, հունտիկները, չինացիները։ Ուրիշ լեզվաբանական ժողովուրդներ են, որոնց մեջ ուսումնասիրություն է քողություն չունի։ Սենց մեր շատերը հավանաբար այցելած են դատեվի բանկը, կամ սորված են համիդի այցելում, կամ սորված են դատեվի բանկի մասին համասարանը, սորված են Քավազան սյունին մասին։ Ու օրինակ մտամ, թե Քավազան սյունը ինչպես ես կոնե Մարությանս մեր տվուս մեզի գսովեցն է, հայերը այնքան հարաճածած էին, սյուն մշինած են, որ գշարժի, բայց չինար։ Եվ հրաշալի բան մներ այդ Քավազան սյունը։ Աստուծո հրաշքը եկած էր, հոն, եւ Քավազան սյունը գշարժի, բայց չինար։ Ինչ էր Քավազան սյունը։ Ուրեմն Քավազան սյունը դատեվի բանկի շրջապատին է։ Չեմ գիտեր, եթե հիմա քողություն ունի։ Կա քողություն։ Ուրեմն դատեվի բանկի շրջապատին է։ Այսպես հսկա սյունը է։ Որում վրա փորակություններ կան, խաչացել է արծնակություն է։ Եվ այս սյունը ամեն անգամ, որ երկրաշարժ բտեղ կունենա, գշարժի, բայց փնավ չէ ինա, ամեն ինչ շուրջը փլած է, այս սյունը չինա։ Ուրեմն հարցումը այն է, որ ինչու այս սյունը չինա, ուրեմն Աստուծո օրինությունը կա, ուրեմն հավանաբար մտածած եմ, որ այս սյունը շինողը ուզած է ժողովուրդը դպավորել իդերիկներով, որ աստեղը սուրբ վայր մնա։ Այս սյունին է սկսպունքը, ֆիզիկսի է սկսպունքը է, որ եթե գիտեք խաղալիք մգարտուրկերելով հաջիատմա զգսեք, որ չէ բարգի, ասպես գպործեք բարգեցնել խաղալիքը գուլիկը միշտ ոտի գել է, որով են է ձանդությունը ասպես ամպոչ դագնում։ Ուրեմն դերը, որ կոյչում է ամպոչ ձարությունը վարն է, ասիկա ինչ կանալ հրեք, միշտ դերը պետք կա, որ դեպ խաղալիքներ կան, այդպես բզիկները այսօր պորտունի շոտ կերնակեն։ Շոկինալի պրեսիքը։ Այդ, հիմա պայց, այս կնտացել, կան բիսա կնտացել, իմ կա ասյունին, կետնին մեջը մտցված այսպես շուրջը, որեմ են կետնին մեջը այս ապոտ ձարությունը կողջում, ադոր համար ասիկա նշարժի պայց չին։ Սակայն մատենակիրները մեզի ուրիշ փամուն ամսեն, որ այս փորվածքին մեջ և սյունին քունտին միջև սնտիկ կորություն ուներ, մրկյուրի, օքեյ, և այդ սնտիկին պատճարով ասի շատ կշարժեր։ Հիմա եթե նպատակը ասել է, որ ասի գշարժի, բայց չինար, սնտիկին ինչ պետք է, որտեղ ասան գնա գշարժի եւ չինար երկրաշարժի։ Սնտիկին պետք է այն անել, եթե գմտածեք, որ մեզ ինձի նման ջարդարակ է։ Սնտիկ ինչու պիտի լինա, որ մեզ սահուն լինա եւ չսահի եւ չշփվի։ Ֆրիկշնլես լինա։ Ինչու պետք է սահուն լինա։
Մտածեցեք, որ Հայաստանը երկրաշարժի երկիր է։ Այս Քավազանսյունը սեյսմոգրաֆ է։ Այսինքն ամենաբզդիկ հողի ընդտրտրացումը, երբ որ հոս սնտիկ կամեջը, ամենաբզդիկ հողի ընդտրտրացումով Աստյունը կսկսի շարժիլ, մարդոց աստարարելով, որ երկրաշարժ կա։ Հիմակվա սեյսմոգրաֆները, որ եթե տեսած եք, այսպես ասեղները են, որ Սան Անդրեաս ֆոլտի վրա դրված են, անում եք ցնցում են, ասեղը գտձե այսպես, չէ՞։ Աշխարհի ուղար կողմը, որ երկրաշարժ ընդ, ասեղը գտձե։ Այսինքն հսկայական սեյսմոգրաֆ մնի այդ ժամանակի քիչերիկներով շինված։ Այդպես պետք է դիտել Քավազանսյունը։ Հովը չեմ գիտեմ, որը բավական ծանր զորավոր հով պետք է։ Բայց նախընտրելի է, եթե հովեն շարժի վախնոս դուրս են լես, կամ թե բնավ դուրս չեն լես։ Երանի Քավազանսյունը ունեն այն Գյումրիի մեջ, կամ Սպիտակի մեջ։ Ուրեմն, ասենք ուզեմ աս օրինակը ցեզի տվի մեր հայկական իրավաբանության, որ գրգին մենք գթերակնահատենք մեր պատմությունը, գթերակնահատենք հիներունք իրերիքները եւ կարողությունները։ Եվ այս ծածկագրերու պատմությունը ուրիշ փաստ մնե, թե որքան զարգացած է մեր ժողովրդի մշակույթը այդ ժամանակաշրջանին։ Եվ մախտանքս է, որ գրքին կորմանալ հաստին այդ զարգացման ու մագարտագին արեստան։ Եթե հասուն է ունիք կբարասին։ Շատ ենակրական հիշմատարություն։ Ուրեմն Խազաքիրը։ Այո։ Ուրիշ տերը ուսմեք, կրե� Խազաքիրն է կարելի է երաժշտական ծածկագիրս է, այո։ Բայց ու լուսված չեմ իջեմ։ Գոմիդասը կարևոր բաներ, առաջարկներ եւ լուծումներու մասին աշխատեցավ։ Այո, ամբողջությամբ լուծված չէ, ամբողջությամբ լուծված չէ։ Մեծ մասը լուծված է, այսպես մեծ Ինչպես ասի, ինչ որ պատմությունենք իրենք ամենահինը Սպարտան է, ուրեմն սեբակությունը շատ ավելի հին է, եթե քոչուն ունի պատմությունը մեզի չէ ասաց, բայց պետք է ուշադիրը լու, ծածկագրությունը իմաստ կրնա ունենալ, երբ որ ավելի շատ մարդիկ կրնան կրակետ լալ, գարթա, լիտրը, որովհետև ավելի շատ վախ կա, որ կրածդ կրնա ուրիշ անձինը որ է գարթացվի, որ դեռ չէ գարթա։ Որքան հին ժամանակներում մեջ կերտան։ Քրել է ինքնին ծածկագրություն էր արդեն, որովհետև շատ քիչ մարդիկ ընդհանրապես կրել։ Ուրեմն մարդիկ կար, որ իրենց գործը քրել էր, կրողներն էին, ածնակողներն էին։ Ուրեմն ադիգա ծածկագրելը հին ժամանակաշրջանի մեջ դժվար է ակնկալը։ Սակայն հավանաբար հունական ժամանակաշրջանին, այո, որովհետև ավելի գտեսնենք գազմագերված ասենք թե գարույցներ, թբոցներում հիմնատություն քիչմը, ոչ անտիկ ժամանակաշրջանների թբոցները եւ այլն, ոչ մեհենական եւ քուրմական, մեհենական եւ քուրմական թբոցները միշտ կոչում ունեցած են ամենահին ժամանակաշրջանը, բայց ավելի ոչ դիզայն քրությունները։ Ամ այսօր ժամանակի մեջ գարձեմ, թե դան գրնալա, որ կոչում ունեին, չեմ գիտեր, չունի պաստ։ Իսկ Եթե նպատակը հայերենով ծածկագրել է, հայերենով եղած է, սակայն եթե հայ կրիչմը մադյանի ընդօրինակություն կատարած է արաբերենով, կամ բարսկերենով, կամ ռուսերենով, եւ անոր մեջ ծածկագրած է ինքը, անիկար չեմ գիտեր, գրնալ նոր այ, բայց գիտենք, որ օրինակ համար որոշ ծածկագրությունների չես ջիրանակիրը, կամ օղագետակիրը, ներշնչված են սլավական ծածկագրերը, որտեղ անոնք ալ ունի նույնիսկ սպատերը։ Շատ ձեզ մերսի, Վիգեն։ Բարձրավես ուզեմ ավելացնել, որ Վիգեն, եթե
Аз съм Карин, а книга го разчита по себе модел. Аз съм шат на компилнази. Много тебе съм. Лемен Шнурагален бор, мези мергач. Сирия, тугал, хосте цега сутим масин. Ете хеда пухичунга, гарелия нин таса хосучун до норен да ла. Дунан шучан. Асин, еда краган билда бор, жо урт луруне на искабес бор. Аз нит хосвеца, бор, дени чупесе сингес киспа, аван апар. Շատ հադուկ նույթ մնել, որ ընդհանրապես ներգայացված չէ ասպիսի ասենք տասնտացքը մնել։ Ես ես կխուսապին, որովհետև դեմ աղբյուրները կողջին ունին, կարելի չէ ուրիշներում ունին, թեև ասպիտերով շատ քիչ կողջին ունին, ինչ որ հիշած են Աջարյանը և Աշոտ Աբրահամյանը երկուքն են, որ ամենի համաբարակ կրություններ կրած են Աստուծոյի շուրջ։ Ընդհանրապես մարդիկ, որոնք ցուցակներ կազմած են մակարդելու, հիշած են, որ Աստուծո մեջ բան մգա, որ չեն կրծած կարդալ։ Աջարյանը ասում է, որ Աջարյանը Աջարյանը և Աշոտ Աբրահամյանը, Աշոտ Աբրահամյանը քիչ ավելի համաբարակ է, որովհետև Աջարյանին ավելի հին է, Աջարյանը կրած է Եվ 84-ին հրատարակված է Աջարյանի կորզը, բայց իր կորզը գրված է 20-ական թվականներում։ Աբրահամյանը շատ ավելի հետ է և ավելի շատ վերձանուններ կան Աբրահամյանը։ Այս համասանքի Հայաստանի համասկանները մեջ կա, անոնք որոնք պանասիրություն ուսանածեն ինձ երկիս տակ չունի մապախումները։ Ինչ էր ապնել հավաստեզի դա։ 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 Այս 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 այս